Դեպ այսօր տեղի ունեցել Հայաստանի ոստիկանապետ Վալերի Օսիպյանի մամուլի ասուլիսը։ Ի թիվս այլ հարցերի նա խոսել է նաև նախկին ոստիկանապետ, այն ժամանակ ներքին գործերի նախարար Վանո Սիրադեղյանի հայտնաբերման ուղղությամբ տարվող աշխատանքների մասին։ Նա ոչինչ չի ասել այն մասին, թե արդյոք ոստիկանությունը տիրապետում է տեղեկությունների Սիրադեղյանի գտնվելու հավանական վայրի մասին։ Պարզապես նշել է, որ Հայաստանի ոստիկանությունն այսօր էլ շարունակում է փնտրել Վանո Սիրադեղյանին։ Ոստիկանությունը մշտապես իր աշխատանքներն իրականացնում է։ Կան ոստիկանության համապատասխան աշխատողներ, որոնք պատասխանատու են կոնկրետ անձանց հայտնաբերման համար ու կատարում են այդ աշխատանքը, ասել է Վալերի Օսիպյանը։ Հիշեցնեմ, ներքին գործերի նախկին նախարար Վանո Սիրադեղյանի նկատմամբ միջազգային հետախուզում է հայտարարված, նա արդեն շուրջ 20 տարի գտնվում է հետախուզման մեջ։ Սիրադեղյանը մեղադրվում է 92-ից 94 թվականներին մի շարք աղմկահարույց սպանությունների ու մահապորձերի կազմակերպման մեջ։ Քննությունը այդ գործերի վերաբերյալ ակտիվացավ 1998 թվականից Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականից հետո, երբ գործով մեղադրյալները հայտնեցին, որ այդ ամենը կատարվել է Սիրադեղյանի ցուցումով։ Սիրադեղյանը Հայաստանից հեռացավ 2000 թվականին։ Այս ամենով հանդերձ հասարակության մեջ կան նաև տեսակետ կամ համոզմունք, որ Վանո Սիրադեղյանի հետ կատարվածը դասական քաղաքական հետապնդման օրինակ է այն ժամանակվա իշխանությունների, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանի կողմից, եւ որ Վանո Սիրադեղյանը քաղաքական վտարանդի է։ Հիմա դժվար է միանշանակ ասել, թե այս պնդումներից որն է ճիշտ, որը սխալ, դա իրավապահների գործն է։ Մի հարցում, սակայն, տարակարծություն լինել չի կարող։ Նա մեր պատմության լավագույն գրողներից մեկն է, ում անունը, ինչպես ասում էր Լևոն Տեր-Պետրոսյանը, պետք է դասել Հրանտ Մաթևոսյանի և Աղացի Այվազյանի կողքին։ Լևոն Տեր-Պետրոսյանն այս մասին խոսեց 2008 թվականի քարոզարշավի ժամանակ Վանոյի հայրենի Կոթի գյուղում հանդիպան ժամանակ, երբ կոչերանուն ոչ մի ձայն չտալ Սերժ Սարգսյանին, հանուն Վանոյի։ Այս տարիների ընթացքում մի քանի նախաձեռնություններ եղել են Վանո Սիրադեղյանին Հայաստան վերադարձնելու պահանջով՝ մտավորականների ստորագրահավաք, սոցցանցային նախաձեռնություն եւ այլն։ Բայց այդ նախաձեռնությունները կոնկրետ գործնական արդյունքի չեն հանգեցրել։ Կվերադառնա Վանո Սիրադեղյանը Հայաստան։ Եթե մինչ այս նրա վերադարձը շատ անիրական ու անիրատեսական էր, ապա հիմա պիտի որ շատ հավանական լինի։ Գործող իշխանության հետ խնդիրներ չկան, մնում է նրա ցանկությունը, իսկ այդ ցանկության մասով կասկածներ լինել չեն կարող, եթե հաշվի առնենք նրա արդեն թևավոր դարձած խոսքը Հայաստանը մանրամասն սիրելու մասին։ Լավ մնացեք։